Իրենց ոսկեբեր երակները կտրած հանձնաժողովին հակադարձեցին ռուսները, բայց լրացուցիչ ապացույցների կարիք չուներ այն, որ իրականում ատլետների նմանակներն էին արյուն հանձնել ուրիշ անձնագրերով։ Ծխախոտային կամ ալկոհոլային կախվածությունը դեռ ինչ-որ կերպ հանդուրժելի է։ Դոպինգը պայթունավտանգի այնքանով, որ մասնագետների կարծիքները արմատապես տարբերվում են։ Ոմանք պնդում են, որ նորմալ օգտագործելու, չչարաշահելու դեպքում ոչ մի վտանգ չկա։ Բայց օրորի աճող երիտասարդ սպորտմենների մահը չբացահայտված հանգամանքներում, ասում է լրիվ հակառակը։ Կան գիտականորեն բացահայտված փաստեր խթանիչների բացասական ինչու չէ նաև մահաբեր ազդեցության մասին, որին նորմալ գիտակից մարդը չի կարող մատների արանքից նայել։ Ստերոիդներ օգտագործող մարդը արտաքինից կարող է թվալ մեծ, հզոր, բայց ներքինում բժիշկների կարծիքով կատարվում է հետևյալը։ Ստերոիդների որոշ տեսակներ առաջացնում են լյարդի ուռուցք, քաղցկեղ, ինչպես նաև հազվադեպ հիվանդություններից մեկը՝ լյարդի ցան։ 19-ամյա ռուսաստանցի հոկեիստ Ալեքսեյ Չերեպանովի մահը ուշագրավեր նրանով, որ երիտասարդի մոտ բացի սրտանոթային հիվանդություններից հայտնաբերվել էր լյարդի և երիկամների քաղցկեղ, որը ինչպես հետագայում պարզ դարձավ, ի հայտ են եկել անոբոլիկ ստերոիդների մեծականակ օգտագործումից։ Չերեպանովի մահը նորից ստիպեց խոսել այն մասին, որ «Ով սպորտ դու կյանք ես կարգախոսը» հակասում է իրականությանը։ Մեկ բացահայտում ևս, որի մասին գիտեին, բայց լռում էին բոլորը։ Բուլղարա-սովետական ծարամարտի ահեղ դիմակայությունում գլխավոր հաղթաթուղթը, այո, նորի մեծություն դոպինգն էր։ Այսպես ասած չէին վառվում, որովհետև երկու ստեկ ահռելի գումարներ էին ծախսում դոպինգ ստուգումների անվտանգությունը երաշխավորող բժշկագիտական հետազոտումների վրա։ Խթանիչներից ներշնչված, զարմանք կտրած աշխարհի առաջ երկաթախաղի վարպետները գլխավերևում էին պահում սեփական քաշը գրեթե 3 անգամ գերազանցող ծանրաձողը, առանց նկատելի ջանքերի, ժպիտը դեմքներին։ Եվ այսպես չէր կարող երկար շարունակվել։ Ծանրամարտի միջազգային ֆեդերացիան փոփոխեց քաշային կարգերը ի նշան անհավանական ռեկորդների հանդեպ անվստահության։ Բայց պարզվեց, որ դա կոսմետիկ միջամտություն էր մարզաշխարհի աչքերը փակելու համար։ Շարունակվող անազնիվ դոպինգ խաղերի իրեղենապացույցը թուրքական ծանրամարտի արեստացին թռիչքն էր, որը հակադոպինգային հանձնաժողովին թույնիմացության մեջ գցեց, թույնին հակադրելով սեփական հակաթույնը։
20-րդ դարի վերջում, 21-րդ դարի սկզբում դոպինգը թափանցել է գրեթե բոլոր սպորտաձևերը եւ բացառություն չի կազմում նաեւ բոդիբիլդինգը։ Բոդիբիլդինգի մեթեր Վլադիմիր Սկալյախան իր մարմինը սկսեց կերտել 80-ական թվականներից։ Սովետների երկրում եւ Եվրոպայում հաղթելուց հետո 2000 թվականին հրճակվեց աշխարհի չեմպիոն։ Մրցանակներից բացի, քառորդ դարում միայն հիվանդությունների ծաղկեփուն շահեց ուռուցիկ մկանախմբերով այս ջութազնը։ Չուներ ոչ բանկային հաշիվ և ոչ էլ ավտոմեքենա։ Իրենից հետո մնաց սոսկ մի աղքատիկ Խրյուշչովկա, որտեղ օրեն են մտնեցում որբացած դուստրն ու այրին։ Դոպինգ ստուգումներն աշխարհում այս կիսամերժված մարզաձևում դեկորատիվ բնույթ են կրում։ Ահա թե ինչու մահվան թուղթը արձանագրեց նորից քավության նոխազ դարձած սրտի կատվածը։ Բոդիբիլդինգում մարզումները անաբոլիկ կլանելու սեանս են հիշեցնում։ Քրտինքի մեջ կորած ստիպված է զբավարարվել օրը մեկ բաժակ ջրով, թքած թե մարմինը չի ջրազրկվի, չի չորանա։ Արդյունքում մահվան դեմ հանդիման կանգնած փառահեղ մարմին։ Ամեն մեկը գեղեցիկի իր չափանիշն ունի, բայց պետք է առնվազն աչքով ու մտքով կուր լինել չափն անցած այս զանգվածների մեջ ինչ-որ դրական բան տեսնելու համար, հազիվ թե որևէ կին խելքը հանլինի մկանախմբերի այս անհրապուր զանգվածից։ Ամենահակասական նարկոտիկը ոչ հերոինն է, ոչ կոկայինը և ոչ էլ մետամֆիտամինը։ Դրանք անաբոլիկ ստերոիդներն են ու շատ էֆեկտիվ տոննաներով կուլ տալու համար։ Գեղեցկացնել մարմինը երաշխավորում է ֆիրման։ Ահա սատանայական գայթակղությունը, որին հաջորդում է ասպարեզի երբեմնի թագակիրներից մեկի խոստովանությունը։ Շատ թանկ վճարեցի պարկի հասնելու համար, ողջ կյանքս ասես ինքնասպանության փորձ լիներ, ինչպես ռուսական ռուլետկայում։ Եթե դուք չեք մահացել, համարեք, որ ձեր բախտը բերել է։ Առողջ մարմնում, առողջ հոգի։ Սա անտիկ օլիմպիական խաղերի կարգախոսն է, որն այժմ երևի թե կորցրել է իր կարևորությունը, քանզի այսօր մարզիկների ոչ մարմինն է առողջ, ոչ էլ հոգին։ Դոպինգի ներազդեցության ու մարմնի բոլոր օրգանների վրա գործած ավերածությունների մասին գիտեն մասնագիտական նեղ շրջանակներում։ Իսկ ովքեր օգտագործում են ստերոիդներ, իրենց թվում է ռիսկի գործոնը կամ գոյություն չունի, կամ շատ քիչ է, և սա էլ հենց ամենամեծ սխալն է։ Ինչպես նշեցինք, այն ազդում է և ուղեղի, և մկանների, և լյարդի, և սրտի, մի խոսքով բոլոր օրգանների վրա։ Կաունասի մերձակայքում է գտնվում այս գերեզմանոցը, որտեղ իր վերջին հանդերվանը գտավ Կինդաս Կինդրայիտիսը։ Հոգեբանական նկատառումներով թիմակիցներին թույլ չտվեցին վերջին հրաժեշտը տալու խորհրդային լավագույն թիավարին, հավաստիացնելով, թե սրտի կատվածն է հավաքականի առաջատարի վաղաժամ մահվան հիմնապատճառը, բայց հիմնական պատճառը Կինդրայիտիսի ուղեղն էր, որն անհավանական չափերի մեծացել էր։ Խթանիչների բոլոր բացասական հետևանքներն իմանալով, ինչու են մարզիկները այն ընդունում, պատասխանը մեկն է. Որոշ մարզաձևերում հաջողության հասնելու համար շատ կարճ ժամանակ կա, և առանց խթանիչների մարզիկը դրան կարող է հասնել 50 տարում։ Դե դա կարելի ասել երբեք։ Այդ իսկ պատճառով նրանք դիմում են ստերոիդների ժամանակը հաղթելու և հաջողության հասնելու համար։ Այստեղից էլ գիտակցված ռիսկի գործոնը, ինչպես ասվում է, ով ռիսկի չի դիմում, շամպայն չի խմում։ Բայց ողջ աշխարհը զարմացավ, երբ Եվայի դուստրը ադամորդի դարձավ։ Անդրիաս Կրիգերը ապրում է Մագդեբուրգ քաղաքում։ Այս հաճելի արտաքինով տղամարդուն անհնար է ճանաչել։ Նախկինում նա Եվրոպայի չեմպիոնուհի է, գնդահրորդուհի։ Անդրիաս Կրիգերը իր ռեկորդները սահմանել է այն ժամանակ, երբ ինքը դեռ կին էր, և նրա անունն էր Հայդի։ Հայդի Կրիգերը նույնպես մտածում էր ամուսնանալու և ընտանիք կազմելու մասին, բայց հորմոններն վերջնականապես խաչքաշեցին նրա ճակատագրի վրա, և չեմպիոնուհին տղամարդ դարձավ իր կամքին հակառակ։ Իսկ այս մեդալների հավաքածուն նա ցույց է տալիս միայն լրագրողներին, այն էլ եթե շատ են խնդրում։
Այստեղ ինձ համար թանկարժեք ոչինչ չկա։ Ես այս մեդալները շահել եմ ոչ արդար կրտինքով, դոպինգի միջոցով, և ինձ համար գրոշ չարժեն։ Երևի ավելի լավ կլինի ամոթաբեր հավաքածուն ինչ-որ մեկին նվիրել։ Մեծ սպորտը ենթադրում է մեծ ծանրաբեռնվածություններ, սակայն ծանրամարտի և թեթև ատլետիկայի ներքին խոհանոցին անտեղյակներին դժվար է ենթադրել, թե 100 կիլոգրամից ավել կշռող այս ծանրածողը կարող է հայտնվել կնոջ գլխավերևում, կամ ասենք 7 կիլոգրամանոց գունդը թեթև ատլետկինը կարող է բարձրացնել և այն նետել ռեկորդային հեռավորության վրա։ Համաձայնենք սակայն, որ տղամարդկային ձևով զբաղվող այս կանայք ու աղջիկները ավելի շատ տղամարդ են հիշեցնում։ 70-ական թվականների վերջին աշխարհը խոսեց գերմանական նոր հրաշքի մասին։ Գերմանիայի դեմոկրատական հանրապետության մարզիկները միշտ առաջինն էին տարբեր միջազգային մրցաշարերում, և միայն հետո պիտի հայտնի դառնար նրանց անկասելի հաղթարշավի քիմիական ֆորմուլան։ Տղամարդկային սպորտաձևի կին վարպետները օրեցօր դառնում էին ավելի արագ, ուժեղ և բարձր, մի խոսքով տղամարդկային, դրանից բխող հետևանքներով։ Ոչ կանացի դեմքով դոպինգը արտադրվում էր Գերմանական դեմոկրատական հանրապետությունում և նույնիսկ արտահանվում։ Օրինակի համար խորհրդային միություն, որտեղ դեղանմուշներից մեկի վրա սևով սպիտակի վրա գրված է «Տուրինաբոլ»։ Շատ հաճախ մարզուհիներին տղամարդու հորմոններ էին ներարկում, երբ նրանք տակավին դեռահաս էին 13-14 տարեկան, և դա դրամագծորեն փոխում էր աղջնակների ֆիզիկական հատկանիշները։ Այս ստորարարքի համար պետք է պատասխանատվության ենթարկվեն ոչ միայն սպորտը համակարգողները, այլ հանցավոր դեղամիջոցներ, հորինած ու կիրառած գիտնականներն ու բժիշկները։ Գեղեցիկի համար թանկ են վճարում կանայք, հարցականի տակ դնելով մայրանալու աստվածատուր շնորը։ Իսկ եթե մեկը ասի, թե սա կին է, թող առաջինը քարնետի մեզ վրա։ Ու եթե նրանց կարծիքով կանացի երջանկությունը սա է, երևի թե սա էլ կանացի ողբերգությունն է, բառիս ուղիղ իմաստով։ Նման այլակերպուկները կարծես սեռական պատկանելիություն չունեն, ինչի համար էլ ցավակցում են 21-րդ դարի զոմբիների մերձավորներին ու հարազատներին։ Մոսկվայի Սպարտակի նախկին ֆուտբոլիստ Վաշչուկը ներկայումս ապրում է Կիևում։ Հաճախ է անցնում լեգենդար մարզիչ Վալերի Լոբանովսկու արձանի մոտով և ուղղախոս մարզչի լուր համաձայնությամբ ճշմարտությունը մատուցում սկուտեղի վրա, ինչպես խոստովանահոր մոտ։ Վաշչուկը այն քչերից էր, ով խիզախություն ունեցավ իրերը կոչել իրենց անունով։ Իրականում մենք մեծ քանակությամբ դոպինգ ենք օգտագործում։ Խոսում փաստերի ճնշման տակ ընդդիմախոսներն էլ ընդունեցին, որ Սպարտակի պես աստղային թիմը պահել են դոպինգի վրա։ Հենց այդ ժամանակ Ուելսի հավաքականի խաղից հետո մեկ տարով որակազրկվեց մոսկովյան թիմում և Ռուսաստանի հավաքականի կազմում եղանակ ստեղծող Եգոր Տիտովը։ Այսպիսով դոպինգ ախտով վարակվեց ամբողջ աշխարհը, քանզի օլիմպիական խաղերն էլ ամբողջ չմնացին։ Մեկնարկը տրված է, էկրանին պատմական կադրեր են։ Ականատեսենք սպրինտի երկու աստղերի, կանադացի Բեն Ջոնսոնի և ամերիկացի Կարլ Լուիսի դարի արագավազքին։ 88-ի Սեուլի օլիմպիական խաղերի եզրափակչում աշխարհի ռեկորդով 100 մետր մրցատարածությունը վերջնագիծը առաջինը հատեց անհաղթ Բենը։ Ահա ժամանակի ամենաարագ մարդը երկիր մոլորակի վրա։ Մեզի անալիզի դրական պատասխանը, սակայն, լեգենդար կանադացուն զրկեց չեմպիոնական տիտղոսից։ Միջազգային օլիմպիական կոմիտեն ոսկե մեդալը ետ վերցրեց, բայց ի ցույց դրվեց ամենաէֆեկտիվ խթանիչը աշխարհում։ Երկու տարի անց մեծ Բենը վերադարձավ մի տեսակ աննկատ ու զգուշորեն, բայց այդպես էլ չհաջողվեց լրացնել ի հայտ եկած ամենաարդյունավետ խթանիչի ընդդիմախոսներին։ Իրավիճակը փորձեց հարթել Միացյալ Նահանգների կառավարությունը, հակառակ դոպինգի դրական ներգործության վերաբերյալ բժիշկների հավաստիացումներին։ Հարցը միջանկյալ լուծում ստացավ, երբ 1990 թվականին կոնգրեսն արգելեց որևէ միջոցի դիմել առանց բժշկական դեղատոմսերի։ Արգելված խթանիչներ օգտագործելու համար մեղադրյալի աթոռին հայտնվեց Սիդնեյի օլիմպիական խաղերում 5